պարոն Գաբրիելյանին կանչեն, ու հարց տան, ինչի համար պարոն Գաբրիելյան դու կատարիր թերի կողմնակալ քննություն համար, որտեղ հենց մեկը Արման Մաթևոսյանի պահով ասեմ, Արման Մաթևոսյանը հենց երկրից դուրս եկավ, գնաց այլ երկիր աշխատանքի, որպեսզի թեթևացնի մեր հոգսը։ 3-4 օր անց Արման Մաթևոսյանին ռոզիսկ դրեց, Արման Մաթևոսյանին փախուստ դրեց, բայց Արման Մաթևոսյանին ոչ մեկ չէր ասել, երկրից չբացակայես, մնաս տեղ, տենց ընենց։ Ինչի համար։ Ինչի համար Արման Մաթևոսյանի եղած վայրը, որտեղ որ ինքը եղել էր լճի վրա, ինչի համար կամերաներով չնայեց, ինչի համար թերի քննություն արեց։ Արման Մաթևոսյանը Ջոյլենդի կամերան ցույց է տալի, որ գալիս է այն ժամանակ, որ արդեն դեպքը կատարված է լինում երկկողմանի։ Կամերան էլ է ցույց տալի, ինչի համար է մի հատ տատիկի ցուցմունքով Արման Մաթևոսյանին մինչև հիմա պահում բերդում։ Թող գա ու պատասխան տա իր թերի քննությունների ու կողմնակալության համար։ Ես այդքան բան եմ ուզում։ Այսքան բան եմ ուզում ու վсё։ Ոչ մի բան, ուզում ենք արդար քննություն։ Արդարություն ենք ուզում։